Два дня спустя. Оман, Аравийский полуостров. Котик. Кез ми бане, мусун хитшем. Асаписо. Ես պատրաստեմ քեզ համար ամեն ինչ անել։ Водители верблюдов такие болезни, что даже думать не. Котик. Всё ещё у клиента. Ինձ փող պետք։ Քո клиента. Խնդիր չկա։ Դու ասա ինչքան ես կտամ։ $10,000 Ինչ? Ինչի համար? Ինչ ես անել այդքանը։ Դե։ Котик. Մուշտակ եմ տեսել։ Ֆայնանս լավնա։ Բնական մորթուց։ Դե համել ես դա պետքա ձեր կբերեմ, հասկանում ես, ես այդ մուշտակը պետքա ունենամ, կոցիկ։ Փիսո, բայց դու անցած ամիս ես քեզ համար գնել նոր մուշտակ։ Նա ուրիշ էր, կոցիկ, սա ուրիշ է։ Չես ուզում մի տուր, պետք չի ինձ։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ մենք նոր ենք գնել։ Լավ, լավ։ Ես վաղ առավոտյան այդ գումարը կփոխանցեմ քո հաշվի համարին։ Միայն թե քիթդ մի գախի։ Լավ, բայց խնդրում եմ էլի, սիրելիս, մի քիչ ավել գումար կփոխանցես, որ ձերքս փող լինի, դե մանր մունր ծախսերի համար։ Слушай, всё просто. Լավ, отказываюсь от работы. И Хантер друг. Մի բան պետք է քեզ ասեմ։ Արի գնանք Էլային տեսնելու, կամ իրան հրավիրենք մեր տուն։ Մենք երեք չենք հանդիպել։ Իսկ ինչ ամենուր պարտադիր է, որ մենք Էլային հանդիպենք։ Այդքան շատ կարոտում ես դու Էլային։ Այստեղ հարցը կարոտելը չի, իմ հետաքրքրությունը Էլայի նկատմամբ կապված է նրա հետ, որ նա իր կրծքի տակ մեր երեխային է մեծացնում։ Միայն այդքանը։ Ինչ է, հնարավոր չէ՞ որ այդպես լինի։ Հնարավոր է, բայց մենակ գնա։ Ինչու՞, իսկ դու։ Ես չեմ կարող։ Կոցիկ, ես քեզ 100 անգամ ասել եմ, որ այսօր ես առաջարկ եմ ստացել գովազդում նկարահանվելու, եւ ես պետքա գնամ, ես չեմ կարող գալ։ Մենակ գնա։ Ահա, մոռացել էի։ Լավ, այդ դեպքում վաղը կգնանք։ Կոտ, ես վաղն էլ չեմ կարող գալ, որովհետեւ ես աշխատում եմ, ես միշտ պետք է խնամված լինեմ եւ գեղեցիկ, եւ հետո մուշտակի հարցերով պետք է գնամ։ Չես կարողանում մենակ գնաս, չեմ հասկանում, գնա էլի, ի՞նչ ես ուզում, գնա, ես չեմ խանդի, գնա։ Չէ, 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 ես մենակ չգիտեմ։ Սիրելիս, ախր նա իր կրծքի տակ մեր բալիկին ապահում, դու պետքա գնաս, տեսնես ոնց է, չէ՞, դե գնա, ո՞ւմ ես սպասում, գնա էլի, մենակ գնա։ Լավ, հաղոր։ Խնդրում եմ, հենց հիմա զանգի Էլային, կամ չէ, մի էլ զանգի, միանգամից վեր կաց ու գնա։ Գնա։ Կոտի գնա։ Սուրճս։ Լավ։ Լավ, նա պատմում ու մնա ու դիլետ։ Ես հենց գնա։ Ալի։ Սերիմ, ո՞նց ես։ Հա, չէ, այդ կոցիկը անընդհատ մոտս էր, չէի կարողանում զանգերիդ պատասխանեմ։ Ահա, չէ, հիմա տանը չի, դե գնացել այդ Սուրգուտի մոտ։ Ա, Սուրգուտ, մի րոպե, Սուրագատկի մոտ։ Դե հա, այլի, այդ որ, հա, դու ոնց ես գժինման քեզ կարոտել եմ։ Գիտես չէ, դու աշխարհի ամենալավ պրոդյուսերն ես, ես քեզ գժինման սիրում եմ։ Ճիշտ ես ասում։ Լավ, իսկ մի բան հարցնեմ, ինչ կա մեր գործերից։ Դե երբ ենք մեկնում այս երկրից, ինչի ա ձգձգվում։ Լավ չի։ Գիտես կիմ, ես ուզում եմ, որ մենք դե մինչև երեխայի ծնվելը արդեն Հայաստանում չլինենք։ Հա։ Չէ, սերիմ, ես հիմա գնում եմ նկարահանման, իսկ եթե շատ կարոտել ես, ժամը 7-ից հետո կարող ենք տեսնվել։ Ահա։
Դե դեպքում ես կզանգեմ քեզ։ Իրականում Վիոլետը Մաքսի հետ ամուսնացել էր շահադիտական նպատակ հետապնդելով եւ ցանկանում էր տիրանալ ամուսնու կարողությունների։ Իսկ փոխնակ մոր միջոցով երեխայի լույս աշխարհ գալուն համաձայնել էր արդյունքում ժամանակ եւ վստահություն ձեռք բերելու ակնկալիքով։ Սակայն Վիոլետին հաջողվում է միայն ձեռք բերել ընդամենը Մաքսի կարողության մի չնչին մասը, որից հետո նա հեռանում է ամուսնուց։ Հիմա ուշադիր լսում եմ Մաքսյան, ասա տեսնեմ ինչ եղել։ Էլա, ես չգիտեմ, թե ինչ ասեմ, չգիտեմ որտեղից սկսեմ։ Բանը նրանում է, որ իմ կինը, Վիոլետան, լքել է ինձ, նա փախել է ու գնացել է արտասահման։ Ցավում եմ, Մաքս ջան։ Մի րոպե, ոնց գնացել է։ Բա երեխեն, Մաքս։ Դե ես հենց դրա մասին էլ քեզ հետ ուզում էի զրուցել։ Ես կարծում եմ, որ ընդհանուր համաձայնության կգանք։ Ես չեմ կարող պահել այդ երեխային, մենակ չեմ կարող պահել։ Ու ինչ։ Ուրեմն, որ ես քեզ խնդրելու եմ, որ դու դադարեցնես հավիությունը, ես դրա համար քեզ լավ կվարձատրեմ, կվճարեմ։ Լսի, Մաքս, դու ապուշ ես, թե քեզ ապուշի տեղ ես դրել։ Հղիությունը արդեն 5 ամսեկան է, ես ոնց պիտի ընդհատեմ։ Ու համեն, մեր նախնական պայմանավորվածության ես ունենամ երեխային, կտամ քեզ, դու կվճարես իմ գումարը, ու հետո ինչ ուզում ես արա, եղավ, ինձ չի հետաքրքրում։ Բայց ես ոնց կարող եմ պահել այդ երեխայի, ես չեմ կարող, ինքն իմ մասին մտածի։ Ոնց ուզում ես պահի, ինձ չի հետաքրքրում, ես Զանգելյան ու Խարաճյանին պատմեմ քո պլանի մասին։ Չէ, մենակ դա չէ, Խարաճյանին ոչ մի բան տեղեկացնել պետք չի, ես կարծում եմ, որ մենք կարող ենք առանձին միասին համաձայնության գալ, ես քեզ կվճարեմ, ինչքան ուզում ես, դու միայն թե թիվը ասա, ինչքան տամ։ Լսի, դու իմ առողջության մասին մտածել ես, թե թքած ունես։ Լավ, կներես, հանգստացի։ Մաքս, եթե դու չես կարող երեխային մենակ պահել, ուրեմն մանկատուն տար։ Ինչ? Ինչ ասացիր? Մանկատուն? Ոչ, երբեք, երբեք, ես ընդանը չեմ անի։ Իրապե, պաստորան դուրս է գալիս, որ դու երեխային մանկատուն տանել չես ուզում, բայց չծնված երեխայի սպանել պատրաստվում ես։ Հա, բայց ես ինչ կարող եմ անել, ինչ կարող եմ անել, ես չեմ կարող այդ երեխային մենակ պահել, մեծացնել, չեմ կարող, ու հետո ինքը այդ երեխան չծնվի, ես կիմանամ, որ երեխա չկա ու վերջ, վերջ։ Բայց եթե այդ երեխան ծնվի, ես չեմ կարող նրան մանկատուն տանել, ես խիղճ ունեմ, չեմ կարող, ես չեմ կարող իմ գլուխը հանգիստ բարձին դրել ու քնել։ Ասեմ ինչ արա, ամուսնացին լուծի քո բոլոր խնդիրները։ Երբեք, ոչ, սրիկաներ են, կանայք, ես նրանց չեմ հավատում, նրանք ինձ խաբում են, նրանց բոլորին միայն փողն է հետաքրքրում, եւ վերջ, փողը։ Մաքս, ոչ բոլորին։ Այդ դեպքում ինչպես կբացատրես այն փաստը, որ իմ կողքի կանայք միշտ երազել են փող ունենալուն, միշտ փող են ուզել։ Այդ տղա, դե ինչ ունես, այդ էլ ուզում են, էլի։ Ինչ, քո կարծիքով փողից զատ ես ուրիշ արժանիքներ չունեմ։ Չէ, Մաքս, ես էլ չեմ ուզում ասել, ես ուղղակի ուզում եմ ասել, որ քո կողքի կանայք այնքան հիմար են, որ չեն կարողացել մինչև վերջ բացահայտեն քո ներքին աշխարհը։ Ճիշտ է, ես միշտ շփվել եմ տգետների հետ, նրանք տգետներ են եղել, ես հիմար լինում եմ, նրանց ասում եմ իմ պիսիկ, տեսար թե ինչ արեց իմ պիսիկը։ Լավ, ես ոնց հասկանում, դու կոմպրոմիսի գնացողը չես և երբեք չես դադարեցնի հղիությունդ, բայց ես քեզ նորից եմ ասում, լավ մտածի, եթե համաձայնես, ես քեզ կրկնակին կվճարեմ, ես քեզ կտամ 20,000 դոլար։ Անգամ չերազես, պարոն Մաքս, դու ավել լավ գնա քեզ կին գտի, ժամանակ մի կորցր։
մնացի։ Տեսա քարքս։ Լսեցի՞ր։ Այդ քո պապան։ Բա։ Գանձս, ինչ ուզում ա լինի մեկա դու ծնվելու ես, եղավ։ Ես թույլ չեմ տալ քո անպատասխանատու մայրիկի ու չկողմնորոշվող հայրիկի պատճառով քո կյանքը վտանգվի, եղավ։ Իհարկե կներես, բայց քո հայրիկը մասամբ անխելքը։ Ճիշտ ա, բայց խիղճ ունի։ Չէ, խիղճ ունի, ինքը քեզ սիրում է։ Ես գում եմ, որ ինքը քո կյանքը չի վտանգի։ Ահ, մի հատ խելոք մնա, խելոք մնա։ Մենք ո՞նց էինք պայմանավորվել։ Ես չեմ թողնի, որ քեզ նեղացնեն։ Եղավ։ Իմ կյանքս։ Իսկ հիմա քեզ խելոք ես պահում, որ միասին գնանք պարապենք ու քնդրությունները հաջող հանձնենք։ Եղավ։ Լսում եմ։ Մաքս, բարև, ինչպես ես։ Դե ոչինչ, ոչինչ, լավ եմ։ Վարձա, տարապում ես։ Մաքս, քեզ մի բան եմ ուզում խնդրեմ։ Ասա Էլա, ասա տեսնեմ ինչ ա եղել։ Մաքս, ինձ գումար ա հարկավոր, դու կարող ես մեր պայմանավորված գումարից մի մասը ժամկետից շուտ տաս։ Չէ, չեմ կարող, հենց այդ մեկը չեմ անի։ Մի քանի օր առաջ ես քեզ բան խնդրեցի, իսկ դու չարեցիր։ Հիմա ինչի պետք է ես փողզիջման գնամ։ Ինչի համար։ Չեմ անի, վերջ։ Ա, փաստորենը տենց, հա։ Լավ, ուրեմն ես քո առաջարկի մասին Բրիժ Խարաձյանին ամեն ինչ կպատմեմ ու դու կհասկանաս, թե ինչ ա լինում են մարդկանց հետ, ովքեր խուսափում են պատասխանատվությունից, եղավ։ Ալո, Էլա։ Դրանտես։ Խոսի։ Էլա, դու հիմա որտեղ ես։ Լավ, այդ դեպքում դու շատ մոտ ես մեր տանը։ Տաքսի նստի, հեռախոսը կփոխանցես վարորդին, ես տանտեղը կբացատրեմ։ Ես քեզ սպասում եմ, արի կտամ։ Արի։ Եղավ։ Լավ։ Գնա, գնա մաքի։